Բարո ձեզ, հարգելի հայրենակիցներ, ես Զաքար Հարաբեդյանն եմ, ես ներգастեմ իմ ամբողջ գործնության վերաբերալ, որը որի պաշտոնի կuzնամ ներգասնել ամբողջ հանդրությանը։ Ես 2019 թվականի մարտի 10-ից ստերցել եմ Հայաստանի Հանրապետության Հակակոռուպցիոն Ժողովրթական Վերահսկողության միությունը որը որ գործում է ամբողջ հանրավայութիան տարածков։ Ունեմ միութիան աշհատակիցները 54 աշհատողներից են բաղկացած, որոնք ունեն տարբեր մարզերում եւ վարչական շրջաներում։ Մեր ամբողջ կազմակերպության ընթացքում բնական է այն ճաշտունը, որ ես զբաղեցնում եմ կոռուպցիայի քանխարգելման դեմ պայքարի մեջ ամբողջ աշհադորներով փորձում ենք ամեն կերպ զերծ բանել ժողրդին եւ ոչ միայն ժողրդին մեծա միտ եւ մեծա հարուստ գեներալ մարսպետ, թաղապետ, դյուղապետ, քաղաքապետ եւ այլն Այդ բոլորի արդյունքից ունեցել ենք մեծ ցուսանիշ։ Այս մեր 2018 թվականի մարտի 10-ից մինչև առ այսօր հայտնաբերել ենք շատ խոշոր չափերի ածնող կորուստներ, որոնք որ գտնվում են տարբեր քնչական վարույթներում։ Մասնավորապես այս բոլորից տեղագեն բոլոր ուժային կառույցները կոնկրետ գլխավոր դա դա خاصությունն է մեծ մասամբ գտնում են տարբեր քնչական վարույթներում նաև կան գործեր, քրական գործեր, որոնք որ կարճվել են չպարզված հանգամանքներին առաջ եկել եւ դրա համար ես չէ որ քննությունն է քնչական մարմիններն են որ կարողանում են բարձել կամ բարձաբանում տալ դրա համար ես համագործակցում եմ դադախացության հետ ոստիկանության հետ ինչ չէ պաշտպանության նախարարության եւ ԱԶԻ հետ կարծես բոլորից գոհ եմ մի մի կողմից գոհ եմ մի կողմից շատ դժգոհ եմ որոնք որ ինչեւ առ այսօր ոչ մեկը պատասխանատու չի ենթարկվել խոսքը զերաբերում է գեներալներին ես և, 2020 թվականին ունեցել եմ նոյեմբեր դեկտեմբեր ամսին ունեցել եմ հա որթման մասնագից եմ եղել այդ գեներալների անունը տվել եմ ես առանց որևից է վախի կամ ինչ որ չգիտեմ ինչ նորդի, նորից նորից պատրաստեմ իրենց անունները տալ խոսքս վերաբերվում է գեներալներին որոնք որ խոշոր կոռուպցիաների մեջ թաղված են Բարևանալ Հայկաս Գասպարյան Ովա Արտուր Աղաբեկյան Եվ միշարք մարսպետներ Մասնավորապես ավելացնեմ եւ կարծում եմ լսելուց թող արձագանքեն կամ ինչ պատասխանության ենթարկեն թե ինչ է մեզ արձագանքում ինչ է մեզ իրենց անունները տալիս։ Եվ այնտեղ Սարգսյան Ալիկ, Ալիկ Սերգեյիչ դեպի նականի մենք ունենք Աբրամյան Հովիկ, ունենք Արագածոտնի ու մարզպետը բոլորին ցույց է տալիս, որ ինքը իդիալ է այսօրվա իշխանությունների համար։ Բայց ես բացարձակ ասում եմ, թող ինքը լսի, որ ինքը աշխատում է ղախին կոռուպացված իշխանության բիոկրատների համար։ Որովհետև այնտեղ ղախին հիմնադիրների հիմնակար դրված կա Սահագյան Սաքոնե իշխում բոլորին։ Գարցեմ բոլորիս հայտնի է, թե Թալինի վարչական շրջանը բոլոր դաշնակցականերով ի սկզբանե լևոն տերպեդրոսյանի ժամանակվանից արմատացել են ոչ թե առ այսօր գործում են ոչ թե առ այսօր այդ բոլորի տեղակե Թալինի քաղաքապետը Արագածոտնի մարզպետը եւ բոլոր մնացած իշխանավորները ես չեմэл ինչ որ վաձգում իրանց համար թող իրենք վաձգնան Ավելացնեմ նաև որ մենք ունենք ոստիկանության վեցերորդ ու վարչության կոռուպցիայի դեմ պայքարի բաժին, բաժնի պետ, թե վարչության պետ Եղիշե Պետրոսյան։ Որը որ դադախազի հանդրաբյության դադախազի տեղակալի հետ գործում են նախին իշխանությունների ծուցումով հայկ ասլեյանի հետ միասին ինչպեսի ցանցած կոռուպցիա որ ներգаст նրանք անմիջապես երկրորդ երրորդ օրը կարչում են կարծես դեռ նման բան չի եղել եւ մեգադրունելերը գործ իմ միութաս ներուցուն մեր միության աշխատողներին եւ կոնկրետ միության աշխատանքին արարտավորելով եւ վարկաբեկելով ամեներբ ուզում են խոչընդոտել եւ ցույց տալով աշխատ աշխատենք քանի որ իրենք աշխատը բարձր աշխատավարձեր են ստանում պարկեվա պարկեվա վճարներ են ստանում եւ չգիտեմ յուրս-յուրս-յուրս ալ ճանապարհներով հապշտակում են տարբեր մարքանցից գումարներ գողոպտելով ապրում են ունեն դղակներ ունեն մեքենաներ ունեն չգիտեմ վիլաներ ամեն ինչ ունեն ես parz parz հայտնում եմ եւ հայտարարում եմ թող բոլորը թող բոլորը հետաքրքրեն իմանան ես ինչ ունեմ Ես вахելու ոչինչ չունեմ, թող վախեն նրանք, ովքեր ունեն վիլաներ, ովքեր ունեն ցախեր, ովքեր ունեն իմջալոց ներերցուն խնդրում եմ, բայց ցախերի անուն տվեցի, մեր հանրապետությունում բոլոր բանկհարտաբերությունը գտնում է ճահիճի մեջ, ճահիճի մեջ է գտնվում։ Ինչ է, մեր տարածքային ինտեգրացիայի նախարարը տեղի չդրանից ի զետե տեղը չի, ինչի տեղը չի։ Նշանակում է ցանկով ինքը դրվել է նախնի նշանությունների ժամանակ, նույնն էլ շարունակվում է այսօր։ Ոչ մի բան չի փոխվել, հավատացեք, հանք հարտնաբերության մասն է խոսքը։ Միգուցե շատ աշխատանքներում փայլուն են, փայլ իրանք փայլուն ծույց են տալիս։ Ինչպես այսօր ես հետևում եի ազգային ժողովում Հանրապետության դադախազի 2020 թվականի արդյունքների մասին, որը որ, որ ինքը հայտարարեց։ Ես immediate առանց որևից է ինչ որ ཐակտնելու կամ ինչ որ զավեշտ ասնելու, ես շատ գոհ եմ Արտուր Դավթյանից։ Շատ գոհ եմ դադախազից։ Գիր աշխատանքով, բայց ափսոսում եմ, ոչ թոր մեր Հանրապետության վարչապետն է մենակ գործում։ Մենակ աշխատում։ Գիշերո ցերեք ճարաչար, չգիտեմ, այդքան ալեկոծված ալիքների մեջ նույնն էл երևի ես կասեմ դադախազն։ Ցավում եմ, որ դադախազը, պարոն Դավթյանը երևի իրեն տեղականները իրեն ճիշտ չեն զեկուցում եւ շատ բաներ են թաքցնում են։ Շատ բաներ են թաքցնում։ Ես Հենց այնպես չեմ ասում։ Փաստերով ունեմ ապացույտներ։ Փաստերով, փաստերով կարող եմ ելեմ ես պատրաստում եմ հաջորդ հաղորդման ժամանակ եւ ասեմ որ ես դիմում եմ տարբեր հերոստատեսցուներ, որ ביսի հաղորդման մասնագից դառնամ։ Կոնկրետ Պետրոս Ղազարան ինձ ընթերապեշ ի զանգ զանգը գնում է, զանգերին չի պատասխանում, այսինքն հրաժարում է։ Շատ տեղեր եմ զանգել, ահա զանգել եմ ոչ մեկը։ Անքան աջակմորներ կա, միշտ աջակմորներ եմ զանգել, որ ասեմ, իհբարներ, ո՞նց կարելի է այսպես վարվել։ Չէ որ մենք գոռում, գոչում ենք կոռուպցիայի դեմ, կոռուպցիայի դեմ պայքար ենք մղում։ Ինչ է, մենք օգնում ենք այդ կոռուպցիան գողանալով, տառնելով, թալանելով, թե դրանց դեմ ենք հարվում։ Կոնկրետ Պետրոսյան Եղիշեան եւ գլխոր դադահազի տեղակալը օգտվում են կոռուպցիայի ավելի լավ ավելի խոշոր կոռուպցիան ռիսկեր թաքցնեն եւ տակովանեն գնա Գեղարքունիքի մարզում այն են, այնպեսի խոշոր çapերի հասնող կոռուպցիան ես ներկարել եմ որ ճիշտ է գտնում եք հնչական վարույթներում բայց կասեցված է ոչ թե կառչվել է այլ կասեցվել է պատճառը որն է Ես չեմ հասկանում ո՞նց կարելի է ուղիղ 1 տարուց ավել քրական գործեր հարուցեն եւ գործը կասեցվում է չի կարջվել։ Թեիփը, չգիտեմ, մենք շատ ծանդրաբեռնված ենք եւալ եւալ եւալ։ Խոսքը վերաբերում է գավառի վարչական շրջանում հարագից հանկարծնաբերություն հանկա, որ որ գկլինքի հանկանույթը այնտեղից արդա բերում որից որ օխտվում է Արարատի գաճի Արարատի ցեմենտի ցորձանը, Հրազդան ցեմենտ ցորձանը, Երևանի գաճի ցորձանը, այդ բոլորը կոռուպցիայի մեջ թաղված են։ Ես ասել եմ, բարձացանել եմ բոլորին իդեմ, տեղեկացված են։ Սևան խաղաքում կա ապակա իրերի եւ կապրոնի իրերի տարաների ցորձան։ Որը որ պարոն Քոչարանի հանարարությամբ լուծարվել է այդ խոշոր գործարանը ամբողջ հաստոցների միջից ցանելեմ պլատինը 250 կիլոգրամ պլատին եւ այսօր ոչ ավելի, ոչ ավելի պաշտե այդ պլատինը ու են տարել սահագյան կա տնորեն այդ գործարանի տնորենը նախ գնում եղել է փող տնորեն տնորենի գլուխը սեփականաշնորհելս հետո մեկ ամիս հետո տնորենի գլուխը կերել են իմիթե իր հանգարճամահ եղել ես խավիցի չեմ կարող դրա համար մեղայացու չեմ կարող պատասխանեմ թող իրենք պատասխան տան կոնկրետ սահագյան կա այդ սահագյանը որով որ այսօր -որ տնորենն է համարում 280 կիլոգրամ պլատին ու՞ր ես տարել ու՞մ ես տվել հարցում են անում ասում են ու՞մ ես տվել ասում ԵՒ, նախին նախին բանկի կենտրոնական բանկին եմ տվել եւ եւ ի՞նչի ոչ մի փաստաթուղթ չկա որ ինքը ասեք բերի ներկасնի ասում են հարց են տվել ասել են դու ունես մի փաստաթուղթ որ քեզանից տարել են այդքանը դու հանձնել ասма դե ո՞վ է այդքան արխիվ պահپانու որ արխիվը շատ-շատ 5 գտարի 5 տարեթու արխիվ չկա այսինքն ի՞նչ է նշանակում ոչ ոք իրանք չունի պահանջելու թե մենք ասենք նպաստում ենք այսօր որ, որ պարոն քոչարանը գորում գոչումա ես կգամ երկիրը փրկեմ երկիրը 탈անեցին ավիրեցին երկիրը ոչինչ չթողեցին մենք ցույլ ենք արժեք Արժեքներես մեր ոչնչացրի ջնջիր վերածեցիր։ Ինչի՞ մասն է խոսքը։ Գαλλես ես, ում համար ես գαλλիս։ Դու այս երկրում այս ժողովրդի համար անելիկ չունես։ Անելիկ չունեք դուք։ Ես ափսոսում եմ եւ ամանչում եմ, որ Ձեզ ողջ պարոն, դուք ողջ չեք կարող լինեք։ Դուք ընդամենը ռոբեք եւ այդ դա էլա շատ ձեզ համար։ Ավելացնեմ մեր կառավարությանը մեր քարոարության ցանկացած աշխատողին, երբ որ ասենք չեմ ասում վարչապետին, փոխ վարչապետից սկսած աշխատակազմի ղեկավարներով եւ բոլոր գրասակական աշխատողներով, որոնք խորհրդական են եւ ալիալ։ Որի զանգումես չեմ պատասխանում։ 1000 անգամ զանգումես օրվա մեջ, 1000-ին էլ չեմ պատասխանում։ Կարող իինչոր բաթը բերի մի աշխատող վերցնի չգidem չեմ կարողանում եւ այլ դրանով ավարտդի Ինչ ես ուղակի ափսոսում եմ ուղակի ափսոսում եմ եւ մի એમ ժամանակ կոչ եմ անում եւ խնդրում եմ եւ պահանջում եմ որ որտե՞ղի ամեն մեկս սկսենք մեզանից որպիսի է երկրի վիճակը փոխենք եթե ամեն մեկս մեզանից չսկսենք այս երկրի վիճակը փոխել չենք կարողանում որովհետեւ այդ հին բյուրոկրատիստերը այդ ստախնդները MPC արարքներեն արել՝ թույլ տվել, թողել են մեզ, որ չեք կարողանում դրա տագից դուրս գանք։ Ավելացնեմ, ես ինքս Արցախյան երկու պատדרազմի մասնակից եմ, առաջի եւ վերջի պատדרազմի մասնակիցներ եմ, երեք շքանշանակիր եմ։ Կրվել եմ, տեղակэм ամբողջից, ամբողջից։ Ես այնպիսի փաստերով կարող եմ տեղեկացնել ձեզ որ ինչ է կատարվել իմ աշկի առաջ։ Սկսած Ջաբրայլից, Հադրուդից, Մարտունից։ Ես այնպեսի տվյալներ ունեմ, փաստեր ունեմ, գրած, ձայնագրված, այդ բոլոր փաստերով ես կարող եմ ներկաստեմ։ Բայց ո՞վ է հաշվի առնում։ Ես իմ միջալոց շատ շնորհակալություն եմ ուզում հայդնեմ Արման Բաբաջանյանին, որ որ ոը թվում որ, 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 թվու, որ ինքն էլ իմ հերոսներին չի պատասխանում։ Եվ չի ուզում մի անգամ լսի։ Ես ասեմ, շնորհակալություն եմ Հայդուն քեզ, հարգելի աջակմամավոր Արման Բաբաջան։ Իսկ ինչի հերողություն չես պատասխանում։ Հազարա զանգ եմ տալիս։ դա Տարբեր, մնաց մնացած տարբեր աջակմամուորների։ Ես փորձել եմ, փորձել եմ օգտակար լինեմ, փորձել եմ օգնել ոչ մի ան։ Ես պայքարում եմ կոռուպցիայի դեմ, այլ ուզում եմ, ուզում եմ ծառել այս երկրին։ Ուզում եմ ապարտեք լինեն բոլորը ես չեմ ինձ ներկաստում ես իբր ամպերի չաշ չեմ բայց ամեն դեպքում գուզենան որ ամեն մեկը գոնե առնվազն իմ քեսի ճապ այս երկրի համար ներդրած լինի ես, եր, ես երկրի կայացման համար արած լինի ես անչափ գոհ եմ շնորհակալ եմ նոյան տապան สตูดิయాից որ ինձ իվերջո ժամանակ տրամադրեց եւ ես կարողացա ինչ որ կարողացա ասել, ներկасնել եւ ես պատրաստ եմ այլ ավելին ասելու, ներկасնելու, քանի որ այսօր կարծում եմ ժամանակի առումով ես միգուցե չհասնեմ, բայց կփորձեմ ամեն կերպ հաջորդ հանդիպման ժամանակ ներկасնել մանրամասնորեն եւ ը քորցեմ ամբողջ հանդր հանդրությանը տեղ դասնել ամ իր ամբողջ իրողության մասին ես ա, չեմ ուզում մարտած արադավորել իրենց աշխատանքը իրենց եթե մարտ եկել է աշխատանքի անդունվել կապ չունի ինչ է իր աշխատանքի անունը կամ իրեն պաշտոնը ինք ինչ պաշտոն է վարում Անկախ ամեն ինչից դա ինքը պետք է լինի ազնիվ, ինքը պետք է լինի մաքուր, ինքը պետք է լինի ինժալական աշխատող, որբիս իր ընդհանակաները տեսնելով իրան հասկանան թե այս մարդը ով է։ Եվ ասենք խոսքը զերաբերումը պաշտպանության նախարարության մի շար գեներալների։ Ես նորից եմ ասում, դրան ցանունները կտամ, դրան ցանուններ կտամ։ Քերական գործ են հարուցել, ասում են մինչև դադարանը չորոշի այս մարտի մեղավորը թե արդար բան չեն քանի։ Այս մարտուն չեն դատի, չեն վերցնի գալանկի։ Ումեր դատական համակարգ չունենք, ովա վերցնելու գալանկի։ Այդ սկսած համանացական դադարանից վերջածած դադարաններից բոլորը կոռուպացված են։ Այդ բոլորի հստակ է, այդ Քոչարանի կղլաննա գործում, ինչի մասն է խոսքը։ Մենք ապրում ենք մի երկրում եւ այդ քոչարանական այդ ալիքը որ գալիս է այդ պղտոր ալիքը, այդ արիան ալիքը։ Վերջնականապես հասկացեք, ժողովուրդ ջան, հասկացեք, մենք ոչ մեկից մեյուսից ճշտամի չենք։ Բայց պետք է ճանաչել մարդուն։ Այդ մարդը ճանապարհ անցել, մեր մեզ այս օրվանը べる հասնել, չեն տեսել թե քու իրենք, թե խուլենք, չենք լսել։ Եկեք բոլորս էլ Եվ տեսողության խնդիր եթե ունենք 100 տեսակի միջոցներ կա դրա համար։ Եթե լսողության հետ խնդիր ունենք, այլի միջոցներ կան։ Բայց գոնե առնվազն կես չափով էլ գոնե դու տեսել ես, թե նախքին այդ իշխանավորներ ինչեր, ինչեր են ինչ արել մեր բոլորիս նկատմամբ։ Մեծ ու փոքր չեն հարցրել։ Կամենա կարևորը, խեղել են մեր արժեքները, խեղաթուրել են, ջնջել են եւ ոչնչացրել են։ Ասկանով ես ավարտում եմ։ Կարծում եմ հաջորդ անգամ այլ ավելի կարողանամ ներկայացնել իմ ամբողջ ժողովրդին։ Շնորհակալություն եմ խնդրում ամբողջ իմ հանդրությանը ժողովրդին, ովքեր ինձ լսեցին, եւ նաեւ խորին շնորհակալություն եմ հայտնում Նոյան Տապան վերահստատության ամբողջ աշնագործին եւ կազմակերպությանը։